Թալին-Գյումրի ճանապարհահատվածի առանձին փոքր հատվածներ արդեն կա դա։ Եվ երկրորդ անհանգստությունը որն է, տեսեք ինչ է ստացվում, հիմա Բազմաբերդ Երևան ճանապարհահատվածը միակողման է և ամբողջ ճանապարհահատվածը 50-30 արագությամբ է թույլատրվում, ավել Ժողովրդային քաղաքականության տեսակետից մենք հասել ենք մի ճգնաժամային ժամանակաշրջանին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարց տալու համար։ Հովհաննես Մարգարյան, առաջին խոսախոս։ Վերջին տարիներին գազի և էլեկտրոէներգիայի ներքին սպառումը 5-ից 10%-ով ավելանում է ամեն տարի։ Եվ իմ հարցին կառավարությունը պատասխանել է, որ դա այդպես չի, կոնկրետ անցած տարի Մատնանշելով հնարավորություն միշտ կընձեռի թե այլընտրանք ակնկալող սպառողների, որ վարկունակության պահանջներն են փոխվել, շատերը նաև հապաղում են վարկերը փակեք, մենք չենք կարող, որտեղ պետությունն այսպիսի վիճակում է։ Հիմա իմ ասած հարցի ամենակարևորը, շնորհակալություն պարոն Կարապետյանը գյուղ վարկերի մասին։ Արձագանքի համար Հեղինէ Բիշարյան, առաջին խոսախոս։ Մենք մի քիչ դժվարություններ իրականում կրենք, որովհետև այն ձեր ասած ճանապարհները, որ մենք հիմա վերցնենք և հիմնանորոգենք, փաստորեն մենք երկակի ծախս ենք անում։ Մենք վերանորոգում ենք, չկա ճանապարհ, որ մենք թողնում ենք դառնա անանցանելի։ Վերանորոգելն ու հիմնանորոգելը տարբեր բաներ են։ Էլեկտրոէներգիայի հետ կապված ոչ միայն գազի սակագնին, նույնն է։ Հստակ ասել չի կարող, քանի դեռ չկա այդ, քանի դեռ չկա հանձնաժողովի որոշում։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը նախատեսում է որոշակի բուֆերային ժամանակաշրջան, 3 տարվա ժամանակաշրջան։ Օդային գծերի կառուցումից Իրան-Հայաստան 400 կիլոմետրան գիծը համարվել է նաև գերակա խնդիր 14 թվականի գործունեության ծրագրով։ Նշված ծրագրերը կարևորում եմ, քանզի եթե Իրան-Հայաստան և Հայաստան-Վրաստան Օդային գծի կառուցման ծրագրի մասին, որովհետև ծրագրի նպատակն է միացնել հայկական և վրացական էներգահամակարգերը, վրացական սահմանին մոտ այրում կայարանից ոչ շատ հեռու։ Լինի, այո, ինքը ինչպիսի հարյուրով է, հա, հացը գնում, և նաև եթե հավելանյութերը օգտագործվում են։ Արձագանքի համար Իշխան Խաչատրյան, առաջին խոսախոս։ Շնորհակալ եմ, պարոն նախարար, մանրակրկիտ պատասխանների համար, այլ նաև գրավոր պատասխանի մեջ է մանրակրկիտ պատասխանը ներկայացված։ Հնարավորություն կտա զարգացնել տարածաշրջանային էլեկտրաէներգիայի բնագավառում, էներգետիկայի բնագավառում տարածաշրջանային։ Ծրագիրը ընդհանուր առմամբ նախատեսվում է իրականացնել 3 փուլով, առաջին փուլը դա Այրում կայարանում, հենց 500-400 կիլովոլտ ծրագրին, ապա սա օդային գիծ է, Նորավանի ենթակայում է 400-220 կիլովոլտանոց։ Լսել նաև թե ինչի է դադարեցվել ֆինանսավորումը, որտեղ պատասխանում հստակ նշված է, որ Բարձրագույն և հետբուհական մասնագիտության 14-44 որոշմամբ ստացան հատուկ կարգավիճակ։ Ես եղել եմ Ես մանրակրկիտ պատասխան սպասել եմ հարցը դիմելուց հետո և այստեղ մի նախադասություն։ Եվ երեխաներով բազմազավակ ընտանիքով դուրս են մնալու, որտեղ բանկը տունը վերցնելու է։ Սրա պատասխանը պետք է տալ ժողովրդին, թե որ պետությունում ինչպես են արել, դուք ինչքան ուզում եք խորացեք, վերցրեք փորձը և կիրառեք մեր երկրում, բայց կիրառեք այնպես, որ ցավոտ չլինի ժողովրդի համար։ Պարզապես այդ արագացրեք ձեր գործընթացները։ Սրա տոկոսի չափով է, որը 21-ից արդեն իջել է այս ամիսների ընթացքում։ Մի կարևորագույն խնդիր իր լուծումը ստացավ, որի հետ կապված տևական ժամանակ է ինչ իմ կողմից բարձրաձայնում էր։ Խոսքը վերաբերում է Հոռոմ տեսակի են, տարբեր բնույթի են և տարբեր սոցիալական շերտեր առնչվում են այդ վարկերի հետ և մարդիկ հայտնվել են ծայրահեղ ծանր վիճակում։ Ժողովուրդ, ես խորհրդակցան եմ, լինի այսօր էլ երեկից հաջորդ նույնը պատասխանում եմ։ Մի քանի հարցերի պարոն Խորհրդակցություն եմ մշակել եմ։ Բայց միշտ տենց է։ Պարոն վարչապետ, բայց այս պաշտոնանկ են անում, ո՞նց է խորհրդակցություն։ Գնացին։ Ես դա լավ էր։